Ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի միջոցառումներից հերթականը տեղի ունեցավ Լոռու մարզային գրադարանում։ Այն կազմակերպվել է Լոռու մարզպետարանի կողմից պետական մշակութային աջակցում միջոցառումների շրջանակներում։ Միջոցառմանը մասնակցում էին արվեստագետներ եւ արվեստասեր հասարակությունը։ Նմանօրինակ միջոցառումները հնարավորություն կտա մատաղ եւ գալիք սերնդին պատմելու հայ ժողովրդի ապրած եւ անցած դժվարին ուղին։ Թեպետ այսօր հայը կանգնած է ամուր, բայց պահանջատեր է հանուն գալիք սերնդի հանուն արդարության։ Ցեղասպանությունը դա ծայրագուն հանցագործություն է մարդու դեմ։ Հետևաբար խորին համոզմամբ նրա հանցավորների դեմ երբեք վաղեմության իրավունքը չի սահմանափակվելու։ Սա միանշանակ է։ Մենք ուզում ենք մեր ապագա սերնդին, գալիք սերնդին նաև ասել, որ այս ժողովուրդը դարեր շարունակ պայքարել է իր ինքնության համար, իր լինելության համար, իր պետականության համար։ Միջոցառման սկզբում Լոռու մարզային գրադարանի փոխտնօրեն Ֆրոյսա Ջանջուղազյանը հանդես եկավ զեկուցով, որի թեման բնականաբար 1915 թվականի իրադարձություններն էին։ Պատերազմի տարիներին թուրքական սուլտանների ավանդական ջարդարարական քաղաքականությունը հասավ իր գագաթնակետին, որ Օսմանյան բռնատիրական տիրապետության ծանր լծի տակ եցող 2 միլիոնից ավելի արևմտահայությունը տեղահանվեց իր հայրենի հողից, նաև մեծամասնությունը ոչնչացվեց, 100 հազարավոր հայեր ընկան օտարության գիրկը, ծրվեցին աշխարհի տարբեր ծայրերը, ծնունդ տալով սփյուռք հասկացողությանը։ Միջոցառմանը մասնակցում էին հանրապետական եւ միջազգային փառատոնների մրցանակակիրներ, մարզի լավագույն երաշտական կատարողներ։ Անվերջ ալիքոց ու տանջող մի հարց։ Հերու հերավոր շիրմաքար է, բայց հոգուս կարոտը թևածում է ջինջ, երազանքներս երազ են։ Այնինչ տոհմաճյուղերը սխառնված հողին, հոգիներ փարված արևաշողին, հողին պահ տված սուրբ հունդի նման տապանաքարեր, լուր, շարան, շարան։ Մայնա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, Միքերուստանգերություն։